Երանիթե այս երկը որպես աղոթք հաջախ բարձրացնենք Աստուծո։ Դեր հոգիս բայ միշտ խաչիտ մոդեր այն խաչին, ուր Քրիստոսի սերը աղբյուրի նման հորտեցավ։ Եվ այսպես այդ խաչի նայելով, ավելի ճիշտը խաչյալի նայելով, անգե սեր ունենանք ամեն օր եւ այդ սիրով ապրինք, զայն սիրենք բոլոր սրտով, եւ այսպես իր անունը փառավորվի։ Փափաքեցած ձեզի խոսիլ վերջին օրերու նշաններու մասին։ Շատ կլսենք վերջին օրերու նշաններու մասին, կամ գուզենք լսել, մանամատ երբ աշխարի վրա ըզգայացունց թեպմը բադահի, մեծ աղետմը, համաջարակմը, որ միլիոնավորներու գյանքերը գխլե։ Հետաքրքրությունը լավ է, հարցումներ ընելը լավ է, թե այս կամ այդ թեպքերը, որ գադարվեցան այս նշանները, արդյոք Հիսուսի երկրորդ քալստյան նշաններն են։ Հիմա որքան մեր մեջ լավ դրամատրություն կստեղծեն, Աստված գիտե, որովհետև մարգարեություններ կգադարվին։ Աստվածաշունչը զորմենք Աստուծո անսխալական խոսքը կնկատենք, կհավատանք, կհետևինք, կքարոզենք, եւ ինչ որ գրված է կբադային, Հիսուսի ասած խոսքերը կբադային։ Արդյոք այս բոլորը մեր մեջ ինչ դրամատրություն կստեղծեն, լավ թե ոչ վախ կստեղծեն եւ մեր սրտերուն խաղաղությունը գկրավեն։ Որպես հավատացյալներ Հիսուսի երկրորդ քալստյան հույսով գաբրինք, եւ երբ այդ քալուստը գմոդենա որոշ նշաններ գադարվելուն համար, Հիսուսի փառք կուտանք, ինչպես որ հրաշք մը գգադարվի, գսենք իր խոսքը գգադարվի, մարգարեություններ գգադարվին, թե ոչ մեր սրդերը խուճապի գմատնվին, դխուր վիճակի մեջ կլանք, ադի ուրիշ նյութ է։ Երբ վերջին օրերու նշաններու մասին գլսենք կամ ագանադես կլանք այդ նշաններուն, եւ ադոնք մեզի Աստուծո չեմ մոտեցներ, մեր հոգևոր վերելքին չի նպաստեր, օգուտ մը չունի լսելը կամ տեսնել այդ նշաններուն, ինչ կխորիք։ Երբ մեկը գսե Հիսուսի երկրորդ քալուստը մոտեցավ, որտև թեպքեր կբադային, նշաններ դեղի կունենան, եւ իր սրտի մեջ նախանցություն ունի, հպարտություն ունի, աններո հոգի ունի, ադելություն ունի, անձնակնությունով եւ անձնամաքրությամբ սպաղելու դեղ, ուրիշներով կսպաղի, ուրիշներուն սխալը գուզե սրբակրել, անոնց մասին գչարախոսե, անոնց թերությունները խոշորայցուցով գտիդե, անցնագետրոն գյակ մը գապրի, նյութաբաշտության եդևե է, խելքը միտքը ժամայցուցի պես թրամթիզելու եդևե է, միայն իր մարմինին ցանկությունները հակեցնելու եդևե է, մեղկերուն քույներ եւ չափեր դված է, սրբություն, արդարություն, խոնարություն, նվիրում, դալ, այս բաները իրեն համար քոյություն չունի, ինչ օգուտ, երբ գսե Հիսուսի երկրորդ քալուստը մոտ է, ինչ օգուտ։ Այսինչ քարոզի չմտի գրի, այնպես աղվոր բացադրեց վերջին օրերու նշանները, շատ աղվոր, գյանքը մեկ սանտիմ չի փոխվիր, ինչ օգուտ։ Անոր համար փափաքեցա ձեզի խոսիլ վերջին օրերու գարկ մը նշաններու մասի, որով գհաստադեն Հիսուսին վերաթարցի մոդալու դլալը, սակայն ավելի պիտի շեշտեմ մեր թիրքորոշումին վրա, ավելի պիտի շեշտեմ, թե ինչպեսի վիճակ մը ունենալու է մեր սրդերը ու գյանքերը, ինչպես Պետրոս Արաքյալ գհարցնե, երբ այս բաները գտեսնեք, ինչպեսի մարդիկ լալ գվայել է մեզ, գսե Պետրոս Արաքյալ,
իր երկրորդ նամակին երրորդ գլուխին մեջ։ Գարտանք Մատթեոս 24-րդ գլուխին 3-15 համարները, ուր այսպես գսե. Ու երբ անիգա ցիտենյաց լերը նստեր էր, աշագերտները իրեն եկան առանցին ու ուսին. Ըսե մեզի, երբ պիտի ըլլան այդ բաները, և քուքալուստիտ ու աշխարհիս վերջին նշանը ինչ պիտի ըլլա։ Եվ Հիսուս պատասխան տվավ ու ասավ անոնց. Զգուշ կեցեք, չլլա որ մեկը ձեզ խաբե, բասնզի շատերը պիտի քան իմ անունովս, ու ասեն թե ես եմ Քրիստոսը, ու շատերը պիտի մոլորեցնեն, և պիտի լսեք պատերազմեր ու պատերազմեր ու լուրեր, զգուշ կեցեք որ չխրովիք, զգուշ կեցեք որ չխրովիք, Աստված մեզի խրովության հոգի չդավ, այլ սիրո, ըսկաստության և զորության։ Զգուշ եղեք, որ չխրովիք։ Բասնզի այն ամեն բաները պետք է որ ըլլան, բայց թեր վերջը չէ։ Բասնզի ասկ ասկի վրա պիտի ըլլե, ու թագավորություն թագավորության վրա, և դեղ-դեղ սովեր ու մահդարաժամներ և երկրաշարժություններ պիտի ըլլան, բայց ասոնք ամենը ցավերուն ըսկիսմեն։ Այն ադեն ձեզ նեղության պիտի մատնեն, և ձեզ պիտի ըսպանեն, ու իմ անվանս համար ամեն ազգերու ադելի պիտի ըլլակ, և այն ադեն շատերը պիտի քայտաղին, ու մեկս մեկ պիտի մատնեն, և մեկս մեկ պիտի ադեն, և շատ սուտ մարգարեներ պիտի ելեն, ու շատերը պիտի մոլորեցնեն, և անօրենության շատնալուն համար շատերուն սերը պիտի բաղի, բայց ով որ մինչև վերջը համբերե, անիգա պիտի ապրի։ Եվ արքայության այս ավետարանը փովանդակ աշխարհի մեջ պիտի քարոզվի, բոլոր ազգերուն վկայություն ըլլալու, և անգե եդե վերջը պիտի քա։ Երբ գսենք վերջին օրերու նշանները, ասել գուզենք մեկ, թե մարդկային պատմությունը այս երկրի վրա վերջ ունի, ինչպես որ ըսկիզբ ունի, վերջալ ունի։ Երկրորդ, մարդկային պատմության վերջը չեգած, որոշ վիճակներ պիտի դիրեն երկրի վրա և նշաններ դեղի պիտի ունենան։ Ձեզի առակմը կարևոր նշանները պիտի թվեմ, և անոնց ոմանց վրա պիտի ամփոփմը խոսիմ, որ մեր հետ պիտի շեշտեմ մեր դիրքորոշումը, և եթե չգրցանք այս գիրակի, կալ գիրակի դերգամի գշարնագինք։ Այդ վիճակները, նշանները հետևյալներն են։ Մեկ, մարգարեություններուն գադարվիլը։ Երկրորդ, քիդության շատնալը, ասոնք բոլորը համարներ ունի, չեմ ուզեր գարտալ։ Մեղքին շատնալը։ Չորս, ընկերային անգումը։ Հինգ, ձաղր ընողներուն շատնալը։ Մի խորիք թե հեթանոսները ձաղր բիդնեն, չէ, Քրիստոսի անունը գրողներ բիդի ձաղրեն։ Եվ այսօր մենք այդ վիճակի մեջ կապրինք։ Պատերազմի և պատերազմի լուրերու շատությունը, խաղաղության համար միջազգային համակումարներու շատնալը, ութերորդ, հավատքի ապստամբությունը, հավատքի ուրացումը, հավատքը պիտի ցկեն, և ոստեղ հավատարմության գագնարգե, և այս շատ բաներ գենթադրե հավատքի ուրացումը։ Իներորդ, անտիքրիստոսի հայտնվելու պատրաստությունները, դասը հարստության և արձածիրության շատնալը, հավատացյալներու սիրո բաղության շատնալը, աշխարհի փարոյական անգումը, 10-րդ, անօրենության շատնալը, անոր համար անօրենության շատնալուն համար շատերուն սերը պիտի բաղի, և այդ շատերը հավատացյալներուն գագնարգե, ով սեր ունի իր մեջ։ Հավատացյալները սեր ունին, և մենք մեր աչքերուն առջև գտեսնենք այս վիճակը։ Փնության մեջ աղետներու և դարօրինակ երևույթներու շատնալը,
Դաստեհինգ սուտ փրկիչներու եւ մոլար վարտաբետներու շատնալը Դաստվեց հիվանդություներու շատնալը Եկեղեցվող քաղչ վիճակը եւ անոր արակելության շեղումը Դասնինը, դասնութը ավետարանին դարածումը փովանտակ աշխարհ ինչպես որ գարտացինք այս համարի մեջ։ Դասնինը, դաջարի շինության պատրաստությունը։ 20 քաղաքական, դնդեսական եւ գրոնական միությունը, անոնց միացումը եւ ընկերակցությունը։ Եվ ասիկա ճշմարիտ հավատացյալներու լուրջ դժվարության Բիդի մատնե եւ արդեն մատնած են։ Շատ մը ճշմարտություններ այսօր չեն կարոզվիր, շատ մը անուններ չեն դրվիր փեմերեն, որովհետեւ վիրավորական է, ասիչ գրոնքը, որ հիմա մենք գաշխատիկ միանալ, հիմա անոնց հետ պիտի խանքարվի, խաղաղություն եք, չէ՞ որ Աստված խաղաղության Աստված է, բոլոր մարդոց հետ խաղաղություն պիտնեք, եւ այլն, եւ այլն։ Ընկերակցությունը, միացումը, մարդոց մտայնությունը, անոնց ապրելակերպին սկզբունքը, մեր դերը վերջին օրերու մեջ ապրող մարդոց մտայնությունը նմանցուց Նոյի եւ Ղովդի օրերու մեջ ապրող մարդոց մտայնության։ Անցնագետրոն գյակմը, խապեպա ու չար սրդին ուզած ընել, ու ոչ թե աստուծո ուզածը։ Ես այսպես կհավատամ, ես այսպես պիտի ապրեմ։ Ազատության մեջ եմ, մեկը չեմ ուզեր ինձի թելադրություններ տան, խրատներ տան, ուղություններ տան։ Ես մարդը անցնագետրոն դարձած է, գեր ու խմե։ Նոյի օրերը այդպես էր, և Հիսուս հիշեց այդ օրերը։ Նոյի թեպքը, չրեղեղը առասպել չէ, ճշմարտություն է, իրականություն է։ Հիսուս առասպելներ, օրինակներ չփերեր, Հիսուս ինք հիշեց Նոյի օրերը։ Ուրեմն այս հիշյալ գետերուն ոմանց կարգմը գետերու վրա ամփոփ կերով պիտի խոսիմ։ Երբ աշակերտները Հիսուսի հարցուցին, «Քու քալոստիտ ու աշխարհիս վերջի նշանը ինչ պիտի լա»՝ հստակ հարցում է, աշակերտները ուզեցին գիտնել, ինչ է նշան, ինչ նշան ուտաս, որ հետևցնենք, որ այս նշանը երբ որ ըլլա, քու խոսքերդ ուրեմն պիտի գադարվի։ Մեր դերը մանրամասնությամբ չի պատասխանեց անոնց հարցումին, եւ այսօր համար փառք ուտանք։ Գադարվելիք թեպքերուն ու նշաններու մասին գարքավ չի խոսեցավ։ Օրինակի համար 2020-ին ասիբիլա, 21-ին ասիբիլա, 21-ին աշնան ասիբիլա, գարքավ մեկ երկու երեք չի խոսեցավ, հապա ամփոփ կերպով պատասխանեց երկու վիճակներու ակնարկելով։ Առաջին Երուսաղեմի գործանումին մասին խոսեցավ Դիդոս զորավարին գոմե 70 թվականին, այդ օրերուն մեծ նեղությունը նկարագրեց մեր դերը։ Եվ գարտանք 15-ին 22 համարները, գսեհոն, ուստի երբ դեսնեք ավերմունքին բղձությունը, որ Դանիել մարգարեին ձեռքով սված է, թե սուրբ տեղը կգենա, ով որ գարտա թողած կնա, այնադեն Հրյաստանի մեջ եղողները լեռները թող բախչին, և ան որ դանիքին վրա է թող չիչներ դունեն փամբ առնելու, և ան որ արդին մեջ է թող ետ չթարնա իր հանդերձներ առնելու, բայց վայ այն օրերը հղի եղողներուն ու գատ տվող գիներուն, և աղոտ կրեք, որ ձեր փախչի լցմերը չլա, ոչ ալ շապատ օրը. Քանզի այնադեն այնպեսի մեծ նեղություն մը պիտի լա, որուն նման աշխարհի սկիզբեն մինչև հիմա եղած չէ, և եթե այն օրերը չկիչնային, փնա մարմին մը պիտի չապրեր, բայց ընդրյալներուն համար այն օրը պիտի կիչնան։ Եվ 34-ին 35-ի մեջ գսե, «Ճշմարիտ գսեմ ձեզի, որ այս ազգը պիտի չանցնի, մինչև այս ամեն բաները ըլլան, երգինք ու երգիր պիտի անցնին, բայց իմ խոսքերս փնավ պիտի չանցնին»։ Ամեն։ Աստիկա, փարարփար գադարվեցավ։
par ar par. Մեծ նեղությունը, մեծ երկրորդը, մեծ նեղության շրջանին դիրող վիճակին ակնարկեց, երբ եկեղեցին վեր առնվի. Այս տարի կգարտանք 29-31. Գսե, եւ շուտ մայն նեղության օրերեն յետեւ արեքակը պիտի խավարի, ու լուսինը իր լույսը պիտի չդա, եւ աստղերը երկինքեն պիտի թափին, պիտի ինան, աշուտ ասոն խորհրդապատկերներ են աստղերը. Գսե հոս, երկինքեն պիտի թափի, գամ ինան, ու երկինքի զորությունները պիտի շարժին, եւ այն ադեն որդվո մարդո նշանը պիտի երևնա երկինքի մեջ, ու այն ադեն երկրի բոլոր աստղերը գոց պիտի դնեն, ու պիտի տեսնեն որդի մարդո երկինքի ամբերով եկած, ամբերուն վրա եկած զորությունով ու մեծ փառքով. Նաև 36-ն 40-ն ալգսե, իսկ այն օրվան եւ այն ժամուն համար մարդ չի կդեր, ոչ ալ երգին քրեշտակներ հաբա, միայն իմ հայրս, բայց ինչպես նոյի օրերը եղավ, որդպո մարդո կալուսնալ այնպես պիդլլա, կանզի ինչպես էին այն օրերը չրեղեղեն առաջ, գուդեին, գխմեին, գին գարնեին ու երգան գուդային, մինչև այն օրը, որ նոյ դաբանը բդան, եւ չքիցան, մինչև չրեղ եղավ, ու ամենը վերցուց, որդպո մարդո կալուսնալ այնպես սպիդլլա. Այն ադեն, եթե երկու օքի արդի մեջ են, մեկը պիտի արդնվի ու մույսը ծկվի, եւ եթե երկու գի մեկ աղորիքի մեջ աղալու լան, մեկը պիտի արդնվի ու մույսը ծկվի, հավատացյալը պիտի արդնվի, անհավատը պիտի ծկվի. Այս մասին կգարտանք նաեւ առաքելական նամակներու մեջ, որոնց մասին պիտի անդրադառնամ. Առաջին նշանը զոր կուզեմ ծեր ուշադրության հանցնել, հրյա ժողովրդին վրա գադարված մարգարեություններն են, գադարված մարգարեություններ, ոչ թե պիտի գադարվի, գադարված. Ուգաս 21-24-ի մեջ այսպես կսե, Ուգաս 21-21, ու երբ տեսնեք Երուսաղեմը չորս կողմ է զորքերով բադած, այն ադեն քիցեք, որ անոր ավերումը մոտ է, այն ադեն Հրյաստանի մեջ եղոները լերները թող փախչին, ու անոր մեջ եղոները թող հերանան, եւ անոնք, որ ակարակներ են, թող չմտնեն անոր մեջ, վասնզի այն օրերը վրեժխնդրության օրեր են, որպեսի բոլոր քրվածները գադարվին, որպեսի բոլոր քրվածները գադարվին. Գադարվեցավ, այո, գադարվեցավ, փար առ փար գադարվեցավ. Պատմության էջերում մեջ գտեսնենք այս ժողովրդին գրած նեղությունները, դարաբանքները, սուրիփերնով ինալը, անոնց քերի դարվիլը, ինչպես մարգարեացված էր, ինչպես եղած էր, ճիշտ այդպես էլ գադարվեցավ. Լսենք Ղևդացված քրքի մեջ 26-րդ գլուխին 21-22-ն պիտի գարտամ, գսե, եւ եթե թուք, աստված է խոսողը իր ժողովրդին, եւ եթե թուք ինձ հետ հագարակ կենաք ու չուզեք ինձ մտի գնել, այն ադեն ձեր մեղքերուն հայամատ 7 նաբադիկ հարվածք պիտի ավելցնեմ ձեր վրա, եւ ձեր վրա թաշտի քազանները պիտի ղրգեմ, ու ձեզ անզավակ պիտի ունեն, ու ձեր անասունները չարտեն, եւ ձեզ պիտի քիչ ցնեն, եւ ձեր ճամփաները անաբատ պիտի թառնան, անաբատ պիտի թառնան. 33-ի մեջ ալ գսե, եւ ցեզ աստգերու մեջ պիտի ծրվեմ, ու ցեր յետևեն սուր պիտի քաշեմ, եւ ցեր երկիրը ամայի պիտի ըլլա. Երբ այս ժողովրդի մեղքը իր քաքատնեգետին հասավ, մեսյան մերժելով, աստված բաշտոնաբես մերժեց որպես ժողովուրդ, որպես ժողովուրդ. Այդ օրերուն եւ ժամվա մասին այսպես կգարտանք
Matyos kısan yere kim meç? Yeresun, yoten yeresun inan. Gısehon. Ov Yerusalem, Yerusalem. Vor markarener gıspanner, ukezi gırgıvasner gıkargozeyir. Kani ankam kudraknera joğvel uzetsi, içpes havir caker teverundak gıcoğve, yev tuk çuzetsik. Aha cerduna cezi averak bidi bına, vastanzi cezi gısem vor al askede bidi çıdesnek zis. Minçevesek orhnyale anvor deroça anunovu guka. Yevays bidesen, yota darvan eğutyan verçavurtyan, bidi antratarnan iren sıkhalin. Asfats merjets, vorbes joğvurt merjets, voç vorbes anhat, şat hıryan ergan, anstabes, dere haskıtsadzen, ınturadzen. Sagen vorbes joğvurt, hin gıdagarani dındesutyan meç, ays im joğvurtese, merjets asfats. Yerp uremen, hırya joğvurtin, irets mesya ıllalı, gımerjen, merjetsin, şat suği nıstav az joğvurtin vıra. Vordev anong, polor miyaperan ısin, Hisusin an agnargelov, anor arünü mer ye mer vortinerun vıra ılla. Şat şansats, badije ısgısav. Kristos'i haçelutenen dastu utadari, dastu utadari yetk. Mot karasun utatavaganin. Vordagavin aşagertnerun mezamastutyuna gabrein, vohçeyin. Hromayatsinerun yev hıryanerun miçev kaakagan xntir zaketsav. Yev miayn Yerusalemi meç 30 hazar hıryaner meran. Yev astiga mets tive ait zamanaga şırçanin naelov. Nakhabes 38 Ağekstan triyo meç, Kaligulas gaysirin orov, hıryanerun tem halazank ıskısav, yev hazzaravor hıryaner çartıvetsan, çarteldıva. Yetke yegav yotanasun tavaganı, Vespasyanos gaysirin dıgan didos, hayrur hazar zimbornerov, kınats yev Yerusalem'ı başarets. Yev, çors amis timatsan, Չորս ամիս յետքը նեղությունը այնքան սաստկացավ, որ ըստ Յոսիֆոս պատմապանին, որ բաշարվողներու մեջն էր, ինքն էլ հրոմքերի դարվեցավ, գսեթե մայրեր իրենց մանուկները եփեցին ու գերան. Ասվածս զսկուշացած էր, լավ լսեցեք, ասվածս զսկուշացած էր, Որ բադիժը ահրելի բիդըլլար, գևդացվոց մեջ որ գարտացինք, 27-ին 29-ին գարտամ։ Եվ եթե ասոնց մովալ ինձի մտիկ չնեք, հաբահագարակ երթակ ինձի, այն ադեն ես ալ ձեզ հետ հագարակ պիտի երթամ փարգությամբ, եւ ձեր մեղքերուն համար 7 նաբադիկ պիտի պատճեմ ձեզ, լավ լսեցեք, եւ ձեր դղակներուն միսը պիտի ուտեք, ու ձեր աղջիկներուն միսը պիտի ուտեք։ Պարացիորեն գադարվեցավ, երբ այս ժողովրդի մեղքը իր կակատնագետին հասավ։ Ասված երբ գաստարար է, լուրջի պետք է առնենք, ասված գադակ չներ, նոյի օրերուն դերը զգուշացուց, քալիք պարգութենեն, աբաշխարեցեք, նոյ իր ձարան կործածեց դարիներով, որ մարդիկ թարցիկան, Եվ ասված որոշած էր, որպեսի պարգությունով բատչէ, մարդոց որոնց սրդին խորուրդները ամեն օր, խորուրդներուն կաղապարդեր, ամեն օր միայն չարեին։ Սակայն արիթը դվավ անոնց որաբաշխարը, նոյի նման արդարությամբ և ուղիղ սրդով կալեն դերոչը արչև, սակայն երբ չհավատացին աստուծո ասածին, դրա ամփանական չթվեցավ անոնց, ծաղրեցին, աս ձեր մարդը խրված մարդը գսե, որ եղեր, անցրե պիտի կա և չրեղե և ասված պիտի բատճի, ասինչ անդրան պանական պանը, ծաղրեցին, ասոր խելքը դեղեն խաղցերը ասելու, չի ավադացին, բայց երբ օրը և ժամը հասավ, չրեղե եգավ
եւ ամենալ մերան շնորհքի դնդեսության մեջալ աստված երգայն ամիտ կլա պետք է սկսուշլանք երբ աստված կխոսի ամեն պերան կկոչվի եւ մենք պետք է սկսուշությամբ պատիգնենք ուրեմն հրյա ժողովրդի վրա գադարված Մարգարեությունը գադարվեցավ Հիսուսը մեր ջելուն համար։ Բատկության էջերը լեցուն են թվականներով ինչ չարթեր դեղի եղած են։ Եվ ուր որ հրյաներ գային, հոն զիրենք հալածողներ գային։ Եվ այս հալածանք իր կակատնագետին հասավ համաշխարհային երկրորդ պատերազմին, երբ Հիտլեր միլիոնավոր հրյաներ մերցուց։ Սակայն Մարգարեություն գար նաև, թե այս ժողովուրդը դարձյալ խոստացյալ երկիրը պիտի վերաթարնային։ Եվ այդ կատարվեցավ 1948-ին, երբ հրյա ժողովուրդին պատմության դեղյակ ենք, գսենք, թե այս ժողովուրդը պետք էր ոչնչացվեր, մեջտեղեն վերցվեր, անհետանար, և նույնիսկ անոր հետքը չմնար, արաբներ, Քանի անգամ պատերազմ վրին 100,000-ավոր այդ ժամանակաշրջանին ամենաարթիական զենքերը կործացվեցան, հարցագեցան, ապմը հրյաներու չգրցան մեջտեղեն վերցնել։ Ոչ թե միայն չգրցան մեջտեղեն վերցնել, հաբա իրենք էլ վնասեցին հողեր դվին։ Սինայի անապատը ամբողջությամբ քրավեց։ Հորդանանի հսկողության տակ Երուսաղեմին մնացած մասը քրավեց, Ժուլանը քրավեց։ Ինչու արդյոք, ինչու։ Որովհետև Աստված խոսք տված էր իրենց հայրերուն։ Աբակայի գադարվելիք մարգարեությունը գադարվելու համար անոնք պետք էր ետ վերաթարնային իրենց հայրենիքը։ Եվ այս ուղղությամբ Երեմիա մարգարեն գսե 23, 6-ն 8-ը Անոր օրերը հութա պիտի ազատի և Իսրայել ապահովությամբ պիտի փնագի, ու այս է անոր անունը, որով պիտի կոչվի, դերը իմ արդարությունը։ Անոր համար ահա օրեր գուքան գսե դերը, որ ալ պիտի չսվի թե գենտանի է դերը, որ Իսրայելի որդիները Եգիպտոս երգրեն հանեց, հաբա գենտանի է դերը, որ Իսրայելի դունը դանը սերուտը հանեց ու պերավ Հիսուսի երգրեն։ Եվ այն բոլոր երգիրներեն ուրզանոն քշերեն, ու անոնք իրենց երգրի մեջ պիտի փնագին։ Ամեն։ Եվ 24:6-ի մեջնալ Այսպես գսեր, «Եվ իմ աչքերս անոնց վրա պիտի հաստատեմ փարության համար, ու զանոնք այս երգիրը պիտի թարցնեմ, և զանոնք պիտի շինեմ ու պիտի չփլցնեմ, և զանոնք պիտի դնգեմ ու պիտի չխլեմ»։ Այս մարգարեությունն ալ լի ու լի գադարվեցավ։ Մարգարեներու ճշգրտությունը Աստուծո քոյությունը եւ անոր խոսքին ճշմարիտ լալը գծություն է։ Մարգարեություններ Աստուծո ամենակիտությունը գծություն են, ու անոր ամեն իշխան լալը, եւ թե ան մոդեն հետաքրքրված է իր արարածներով։ Հրյաներուն հավնիկ կամ ոչ, Աստված ընելի կործ ունի իրենց մեջ եւ միջոցով։ Ուրեմն Վերջին օրերու նշանները մեկն էր, որ հրեաներ վերաթարնային իրենց հայրենիքը և այս բանը անգարելի էր մարդկորեն, բայց եղավ։ Երկրորդ նշանը վերջին օրերը փաստող չար ժամանակներն են։ Պողոս Արաքյալ Դիդոսի նամակի մեջ գսե 3:1-5 Եվ զայս քիծիր որ վերջին օրերը չար ժամանակներ բիդիքան վասսզի մարդիկ բիդլան անցնասեր արձատասեր ամպարդավան հբարդ հայույջ ծնողներով անհնազանդ աբերախ գարտացեք ծեր դուներու մեջ այս գլուխը գուզեմ ժամանակը ձախու առնել զայս քիծիր որ վերջին օրերը չար ժամանակներ բիդիքան որ արեն փնակիրի մեջ գսե
վտանգավոր վիճակներ պիտի ստեղծվին։ Եվ Դիմոթեոսի երկրորդ նամակը վերջին օրերու մարգարեական բնույթ ունեցող նամակն է։ Առաջին նամակի մեջ գսեթե վերջին ադենները գսե, վերջին ադենները մեկ քանիներ, բայց հոգին այդնի գսեթե վերջին ադենները մեկ քանիներ հավատքեն պիտի ապստամբին և բոլորեցուցիչ ոգիներու և թևերու ուսմուկներու ուշադրություն պիտի դան։ Պետք է զանազանենք վերջին օրերու և վերջին ադեններու դարբերությունը։ Առաքելական շրջանին մեկ քանիները հավատքեն պիտի ապստամբին և այդպես էլ եղավ։ Մեկ քանիները մոլորեցուցիչ ուսմունքներու ետևեկացի և այդ ուսմունքները սահմանափակ և որոշ բաներ էին։ Բողոս Առաքյալ Եփեսոսի եկեղեցին ասավ երեցներուն. Ասավ ձեր մեջ են հափշտակող քայլեր պիտի լինեն։ Ձեր մեջ են։ Եվ այդպես էլ եղավ։ Սակայն այստեղ վերջին օրերը ընդհանուր վիճակը գտեսնենք։ Չսեր մեկ քանիները հապագսե մարդիկ պիտի ըլլան, ընդհանուր մարդոց վիճակը։ Եվ այս հատվածի մեջ առաքյալ մարդոց հատկությունները կնկարագրե։ Եվ երբ մեր շուրջը դիտենք, առանց վարանելու գրնանք ասել, թե չար օրերու մեջ գապրինք։ Անշուշտ մնացորդ հավատացյալներուն համար դժվար է այս վիճակը։ Աշխարհի այս մթնոլորտի մեջ դժվար է Քրիստոսի համար ապրիլը։ Անոր համար հայտնության քրքի մեջ գսե, արթուն գեցիր և հաստատե մնացած բաները, որոնք մեռնելու վրա են։ Սակայն մի քանի անձեր ունի սարդիգեի մեջ, որոնք իրենց հանդերձները չաղդոտեցին։ Մի քանի անձեր, մի քանի անձեր։ Երանի թե մի քանի անձերու տասագարքի մեջ գտնվիս։ Ընդրե քիչերու մեջ ըլլալ։ Առաքյալը գսե մարդիկ պիտի ըլլան անձնասեր։ Բնակիրը ֆիլավտի, այսինքն միայն անձը սիրել, մեծնել։ Եվ այս մեղքը, այս մեղքին շուրջ կթարդան բոլոր մնացյալ մեղքերը։ Մարդը անձնագետրոն կյանք կուզե ապրիլ, եսը քոհացնել, ամեն միջոցներ կուզե կործածել, որ քովվի, փարավորվի, մեծարվի, անձը երևնալ կուզե։ Եսը իր խոսքը քալեցնել կուզե, իսկ եթե չաչողի, դակնու վրա գնե։ Վերջին օրերու մեջ չար ժամանակներ պիտի կան, մարդիկ պիտի լան անձնասեր։ Եթե գար ժամանակը, որ մարդիկ անձնասեր եղած են, այդ ժամանակը ներկա ժամանակն է, որ մեջ կապրինք։ Մարդիկ այսօր իրենց եսին քերին դարձած են։ Մեր դերը ստագրավ, անվորիմ եդևես կալ գուզե, ինչ թողնե, թող իր անձը ուրանա ու եդևես կա։ Շատ հստակ է։ Աշխարհի մարդոց համար անձնասերը լալը սկզբունք է, դրա ամփանական է։ Սակայն քրիստոնեան համար առաքյալը գսե, չլավոր մեկը միայն իր անձին օգուտը փնտրե, հապա իր ընկերինն էլ, առաջին Կորինթացի 10:24, միայն անձերն ու չա մի նայիք, հապա ամեն մեկը իր ընկերինն էլ, Ֆիլիպեցիս 2:4, և առաքյալը գսե, Դեր Հիսուս ամենուն համար մերա որբեսի գենթանի եղողները ալ իրենց անձերուն համար գենթանի չլան, հապա անոր, որ իրենց համար մերավ և հարություն արավ։ Երկրորդ Կորինթացի 5:10, անձնասիրությունը գործանարար քանդիչ հատկություն մնե։ Սուրբ Օգոստինոս գսե, մարդու ներսիթին երկու քաղաքներ գշնվին, և ասով պիտի փակեմ, գներեք, որ քիչ մի երկարեցի։ Մարդու ներսիթին երկու քաղաքներ գշնվին, մեկը աստուծո քաղաքն է, որ գսկսի շինվիլ սիրով, սիրով գսկսի շինվիլ, գշնվի, գպարսրանա,
ուղղերչանա անցը ադելով երկրորդը սադանային քաղաքն է որ գսկսի շինվիլ անցնա սիրությունով գշինվի գշինվի գպարսրանա ուղղերչանա զասված ադելով իրաբես չար օրերում մեջ գաբրինգ աբացույց մարդիկ անցնասեր եղած են անցնասեր եղած են քու մեջդ որ քաղաքը գշինվի որ քաղաք Երանի թե պատասխանդ աստուծո քաղաքը ըլլա Երանի դերգամի քալ գիրագի բիդի շարդագեմ եւ ուրիշ նշաններ բիդի շեմ վերջին օրերը հաստատող կարևորը ինչ պետք է լա մեր սրդին վիճակը Այս է կարևորը Հաջախ կլսեմ իրար հետ կխոսիմ ոմանք էլ գվիճին Չէ չէ ադիկա վերջին օրերու նշանները չեն Աս է վերջին օրերու նշանը Չէ դագավին հերու է 30 տարի ուզենք Չէ 50 տարի Չէ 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 շուտով Եվ երկու քինալ ցանկերը գտեսնես Կարևորը ինչ պետք է լա իմ սիրտս եւ քո սիրտդ Հիսուս հետեւյալ խրադը գուտա մեզի Ուգասու ավետարանի մեջ լսենք ինչ կսե եւ ասով վերջացնեմ Ուգաս 21 20-ին 24 Ոնդերը գսե Գամ 30-ը 4-ին 36 Իսկ թուք հոս եւ որ գսե իսկ թուք աշակերտներուն գակնարգե Մեզի գակնարգե Հավատացյալներուն գակնարգե Իսկ թուք ըզգուշացեք ցերանցերուն Չլավոր սիրդերդիտ գերուխումով ու քինովությունով եւ աշխարհային սպամուկներով ձանրանա ու հանգարցակի այն օրը ցեր վրա հասնի Վասնզի փոլոր երկրին երեսը փնագողներուն ամենու վրա որոքայթի մբես միտի հասնի ուստի արթուն գեցեք ու ամենադեն աղոտ գրեք որ արժանի լակ այն փոլոր ըլլալու փաներեն ազատվելու եւ որդվո մարդո արչեւ գայնելու Քալ գիրայ գարկ նշաններ հիշել հետ աս փանի վրա գուզեմ ձանրանալ ինչ կխորիք սիրելներ այս չէ կարևորը կարևորը քո սրդիդ յանքիդ շիդակ ըլլալը չէ այդ է կարևորը եւ աստվածալ այդ գուզե այդ գուզե Երանի թե Մեր սրդերը չձանրանան, թեթև լինեն, թյուրաբաշարող մեղքերեն, որպեսզի կարենակ վազել Հիսուսի նայելով, պետք է Թաթրիս անցնագետրոն կյանքը ապրելը, պետք է սկսիս Հիսուսի նայել, Երանի թե այսօր որոշես, եւ ասես ով դեր, ես անցնագետրոն կյանք ապրելը պիտի Թաթրիմ, եւ ալ պիտի ապրիմ ուրիշներուն համար, Եվ քու պարքի տամար, թո ասված այս խորհրդածությունը մեր սրդերուն մեջ թրոշմե իր հոգիով և այսպես ապրինք իր պարքի նամար, աղոտ մնենք և աղոտքով պիտի փակենք, պիտի խնդրեն, որ ոտքի վրա, անոնք որոնք գրնան, ոտքի վրա գնան, դեր Իսուս որքան պարք ուտանք, որ խոսքը դունիք մեր ձերքերուն մեջ, Խոսքը ճշմարի դեր, պարկ ուդանք ու ազդարարություններուդ համար, կու խրատներուդ համար, հորդորներուդ համար, դեր օգնևոր դրամատիրը լանք լսելու հնազանդելու, միայն լսողներ չլանք, հաբա դեր աբրողները լանք, այո դեր փոլորը սալ կիդագից են, թե վերջին օրերու մեջ կաբրինք, օգնե մեզի որ մեր սրդերը ուղիղը լանք ու արջևըդ, Եվ այնպեսի գյանք մաբրիկ, որ երորդությունը պարավորվի, յուրականչյուր եղբայրս քույրս օրդնես, գխնդրեմ ով դեր, հիշես մեզ, ողորմիս մեզի, և քու բարի ձեռքդ միշտ մեզի հետ ըլլա, քու շնորհքդ և սերդ մեզի հետ ըլլա, պարքիդ համար ամեն, դերոջ խաղաղությունը ձեր փոլորին հետ ըլլա, ամեն,